Կառավարությունն առաջարկում է լրամշակել դատավորներին աշխատավարձի հավելում տրամադրելուն վերաբերող եւ ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունված օրենքի նախագիծը եւ դրանով նախատեսել, որ Հայաստանում գործող դատավորների ոչ թե մի մասը, այլ բոլորը կստանան աշխատավարձի հավելում։ Այս պահին գործող օրենքով հավելում ստանում են հակակոռուպցիոն եւ վճռաբեկ դատարանի դատավորները։ Առաջին ընթերցման բնթոված օրենքի նախագծի համաձայն աշխատավարձի 60%-ի չափով հավելում նախատեսվում է առաջին ատյանի սնանկության դատարանի եւ վարչական դատարանի դատավորների համար։ Վարձատրության համակարգի վերանայման նպատակն ըստ կառավարության դատավորի անկախությունը երաշխավորել, ինչպես նաեւ դատավորի աշխատանքը գրավիչ դարձնելն է։ Մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում լինի այնպիսի դատական համակարգ, որը պայմանականորեն ասած նայում է մարդկանց աչքերին և ոչ թե մարդկանց ձեռքերին։ Կառավարության առաջարկն այժմ այն է, որ հավելում ստանան նաև վերաքնիչ քրեական, վերաքնիչ քաղաքացիական և վերաքնիչ վարչական դատարանի դատավորները։ Գործադիրը, սակայն, աշխատավարձի հավելումներին զուգահեռ առաջարկում է նախատեսել, որ առաջին ատյանի սնանկության, վարչական դատարանի դատավորները արտաժամյա ոչ աշխատանքային, տոնական ու հիշատակի օրերի աշխատանքի համար հավելում չեն ստանա։ Բարձրագույն դատական խորհրդի անդամ Երանուհի Թումանյանցը տրամաբանական է համարում այս կարգավորումը։ Մոտեցումը այնպիսին է, որ եթե դատավորը արդեն իսկ ստանում է հավելում, օրինակ հակակոռուպցիոն դատային դատավորները իսկ սկզբանե ստացել են 60% հավելում իրենց հիմնական աշխատավարձին, այս դեպքում փոփոխությունների արդյունքում նաև առաջին ատյանի բոլոր դատավորներն են ստանում այդ 60% հավելումը, այլևս կատարված աշխատանքի համար լրացուցիչ նորից հավելումը անտրամաբանական է։ Խոսք նստեցյան այն մասին է, որ ոչ աշխատանքային հանգստի եւ տոնորերին աշխատելու համար դատավորները կրկնակի չեն վճարվի։ Այժմ գործող աշխատանքային օրենսգրքով նախատեսվում է, որ հանգստյան եւ օրենքով սահմանված ոչ աշխատանքային, տոնական եւ հիշատակի օրերին կատարված աշխատանքը, եթե այն նախատեսված չէ աշխատանքի ժամանակացույցով, վարձատրվում է առնվազն կրկնակի չափով։ Դատավորը, ով կաշխատի շաբաթ, կիրակի, ոչ աշխատանքային ժամի կամ միգուցե գիշերային ժամերի, նա կստանա վարձատրություն իր կատարած աշխատանքի համար, բայց այլևս այդ կատարած աշխատանքի համար հավելում չի ստանա, որովհետև արդեն իսկ պետության կողմից նրան տրամադրվում է 60% հավելում ընդհանուր առմամբ։ Արտաժամյա ոչ աշխատանքային, տոնական և հիշատակի օրերին աշխատելու խնդրին ամենահաճախակին բախվում են առաջին ատյանի քրեական դատարանի դատավորները։ Ավելին, վերջիններիս ամսական աշխատաժամանակը հաճախ գերազանցում է աշխատանքային օրենսդրությամբ թույլատրելի սահմանը, որի դեպքում աշխատանքային օրենսգրքով նրանց պետք է ամսվա ընթացքում տրվի վճարովի հանգստի օր կամ այդ օրը ավելացվի տարեկան արձակուրդին։ Սակայն ծանրաբեռնվածության պայմաններում աշխատող դատավորները լրացուցիչ արձակուրդի ժամանակ չունեն։ Քրեական դատարանի դատավորներից ոմանք ցանկանում են այս խնդիրների վերաբերյալ քննարկում ունենալ ԲԴԽ նախագահ Կարեն Անդրեասյանի հետ։Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը և առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը և պաշտոնը պահպանվում են մինչև աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ մեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր և ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։